Պարոն Դանիելյան, առաջին հանրապետության ստեղծումից 107 տարի անց ինչ ունենք։ Նախ ուզում եմ բոլորին շնորհավորել մայիսի 28-ի մեծ տոնի կապակցությամբ, չլիներ առաջին հանրապետությունը, չէր լինի ներկայիս Հայաստանի հանրապետությունը, դա եթե չարժևորենք, չգնահատենք եւ արժանին չմատուցենք հիմնադիր հայրերին են մարդկանց, որ այդ ծանր փոթորկուն ժամանակահատվածում մեզ պետություն պարգևենք, ուրեմն մենք ապագա չունենք եւ այդ առումով ուզում եմ նաեւ մեր հայրենակիցներին, մեր սիրելի հայրենակիցներին հիշեցնել, որ հարյուրամյակներ շարունակ մենք պետականություն չենք ունեցել եւ արյամբ ու քրտինքով այդ պետականությունը ստեղծվել եւ հիմա ունենք մի իրավիճակ, երբ որ երկրի ոչ բարով ղեկավարությունը ինքնիշխանության եւ սուվերենության անվան տակ ոչնչացնում ավիրում ամեն ինչ մեր երկիրը այսպես ասած զոհասեղանին ա դնում, երբ որ Ալիևը եւ Էրդողանը տեսնում եք ինչ ձև են վերաբերվում երկրի ոչ բարով ղեկավարությանը եւ զիջվում ամեն ինչ, անկախության հռչակագիր, սահմանադրություն, ադրբեջանցիների այստեղ բնակեցում, ես չեմ հոգնելու սրա մասին կրկնել եւ զինանշանի հարցն արդեն քննարկում, սա պետությունը քանդել է նշանակում, ավիրել է նշանակում, այն զոհողությունները, որ կատարվել են մեր երկիրը, մեր պետությունը ստեղծելով եւ մեր նորանկախ հանրապետության, դա այդ զոհողությունների գնով հասնել մի իրավիճակ, երբ որ զուրկ հանրապետություններ ունեն եւ այս մարդիկ արդեն իսկ կորցրել են Արցախը, նվիրել են Արցախը եւ հիմա անցել են Հայաստանի Հանրապետության կազմալուծման, կազմաքանդման գործընթացին եւ հիմա մտածում են ընդամենը ադրբեջանցիների հետ առևտուր անելու, սպասարկող անձնակազմ լինելու եւ իրենց շահերը սպասարկելու այս տարածաշրջանում։ Իրենց գոյությունը այդպես են պատկերացնում, բայց հայ մարդը չի կարող իր գոյությունը պատկերացնել այդ կարգավիճակում, ստորացվածի կարգավիճակում, երբ որ մեր պետությունը ունի արժեքային համակարգ, ամբողջ ինչը վերաբերվում է ազգային արժեքներին, պետությանը, դրանք այս մարդիկ քանդելու, ավիրելու նպատակ ունեն եւ դա ուղիղ Ադրբեջանի ղեկավարության եւ Թուրքիայի ղեկավարության ցուցումով։ Դուք ասում եք այսպես շարունակվի, ապագա չենք ունենա։ Մինչդեռ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ երբեք այսքան ինքնիշխան անկախ չի եղել Հայաստանը։ Դե ո՞րն է այդ ինքնիշխանության ցուցիչը։ Կարա մի բան ասի, որ ինքնիշխանության հետ ինքը ինչ որ մի կապ ունի կամ ինքը ինչ որ միտեղ ինքնիշխանությունը մեր պահում է։ Արցախ ուրանալը դա ինքնիշխանություն է։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները զիջել այդ ինքնիշխանություն է։ Թուրքը կանգնել ադրբեջանցիները հիմա ջերմուկի վերևը նստած են։ Դա սուվերենություն է։ Բանակը կազմաքանդելը, լուծ արելը ինքնիշխանություն է, ապա ռազմականացում դա բան է, ինքնիշխանությունից է խոսում, կամ այն մնացածը, որ կա, որը որ նախատեսում է իբր թե խաղաղության պայմանագիրը, բայց դե խաղաղության խոսք չկա, դա սուվերենություն է։ Հիմա մեր հայրենակիցները նույն այդ ասում փայլուն հարաբերություններ ունենք Վրաստանի Հանրապետության հետ, մեր հայրենակիցները ամիսներ շարունակ չեն կարողանում բեռը հասնել ԵԱՏՄ երկրներ եւ Բալթյան շուկա։ Եվ չեն կարողանում, մի պաշտոնյա չկա, որ կարողանան Վրաստանի մի բան անեն, խոսել այդ մարդկանց հետ եւ այդ բեռները գնան, գյուղատնտեսությունը արդեն ավիրել, վերջացրել են եւ դա էլ նպատակներից մեկն է իմիջիալոց, երբ որ հիմա իրենք որը մատը մատին չեն տալիս, հանցավոր անգործություն են ցուցաբերում, գյուղատնտեսությունն էլ ավիրում են եւ դա կարծում եմ թե ում շահերից է բխում, Թուրքիայի, չէ, Թուրքիայի, Ադրբեջանի շահերից է բխում։ Մենք չունենանք գյուղատնտեսություն, չունենանք ռազմական ուժ, չունենանք սկսենք առևտուր անել, դրանից է, այդ առևտուրը ինչի համար են խոսում։ Էսա կասե դե մեզ պետք է Արարատյան դաշտավորում լոլի կաճեցնենք, էշան թուրքական պամիդոր կբերեն, դե շենքերը մեզ պետք է պետական շենքեր են, բանեն տանք թուրքերին կգան ստե հյուրանոցներ կկառուցեն, կբերենք ադրբեջանցիների հետ քիրվայություն կանենք, մի քանի 100,000 ադրբեջանցիների դեմոգրաֆիական խնդիր ունենք, էսա կասեն։ Ոնց որ ազգային ժողովում էին ասում, չէ, ասում են դեմոգրաֆիական խնդիր ունենք մենք։ Այսինքն ադրբեջանցիներին թուրքերին բերեն ստե բնակեցնեն։ Սա ոչ թե ֆանտաստիկայի ժանրից է, սա արդեն քայլ առ քայլ իրականացվող ծրագիր է եւ մեր հայրենակիցները ի վերջո պետք է աշկերտը բացեն։ Այսինքն ինչ զոհությունների գնով ենք մենք պետություն ստեղծել, անկախություն ձեռք բերել, ինչ զոհերի, ինչ տառապանքների, ինչ հալածանքների եւ սրանք ինչքան հեշտությամբ են զիջում ամեն ինչ։ Եվ սպասարկում կրկնում եմ, թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը։ Չկա մի կետ, որով որ հայ ժողովրդի շահը կպաշտպանվի կամ սրանք ի վիճակի չեն պաշտպանել։ Ի վիճակի չեն սրանք։ Անկարող են, անզոր են, համագործակցում են կոլաբորացիոնալիստական ինչ անուն ուզում եք դրեք։
Իսկ այսօր գնալ եւ Սարդարապատում սրտաճմլիկ ինչ-որ հայտարարություններ անել, դուք ինչ կապ ունեք այս պետության հետ։ Դուք այս պետության հիմքերը խարխլում, քանդում, եկեղեցի, մշակույթ, ամեն ինչ գիտություն, ամեն ինչ հավիրում են սրանք։ Անունը դնում ինքնիշխանություն։ Սիրուն բառը, խաղաղություն եւ ինքնիշխանություն։ Տեսեք խաղաղության համար ինչ են արել, ինքնիշխանության համար ինչ են արել։ Խաղաղության, ասեցին խաղաղություն տարան այդքան մարդու գլուխը կերան, ասին հանուն ոչնչի է հետո կարար եւ այդքան զոհերը չլիներ, ասում են ինքնիշխանություն, զիջում են ամեն ինչ է, անգամ մեր երկրում մենք Արցանի համար պետք է հաշվետվություն տանք, Դեմեսի Արցանի համար, մենք պետք է Թուրքիային հաշվետվություն տանք դրա համար։ Ասմախնդիր ենք ունեցել դրա համար, դե ինչ սուվերենությունից ես խոսում։ Քեզնից ավելի ստորակարճ վիճակում ղեկավարության մասին չի եղել ոչ մի Հայաստանի Հանրապետություն, ոչ մի ժամանակահատվածում չի եղել։ Դու գնացել ես, ջիջել ես ամեն ինչ եւ դու ես մեղավորն ու պատասխանատուն։ Սարդարապատի մասին Հայաստանի անկախության շրջանում միայն Փաշինյանի իշխանության ընթացքում են ականատես եղել, որ քաղաքացիների մուտքը վաղ առավոտից արգելել են Սարդարապատ։ Արդյոք սա է ժողովրդավարությունը, ինչին այդքան ձգտում է այս։ Իհարկե սա ժողովրդավարության հետ կապ չունի, ինքը վախեցած է, տեսնում եք հազարավոր անվտանգության աշխատողներով է ման գալիս, ամեն մի թփիտակ մի անվտանգության աշխատող կա։ Ես հազարավոր որ ասում եմ, դա չեմ չափազանցնում։ Ամբողջ համակարգը ոստիկանություն, ԱԱԾ, հատուկ նշանակության ջոկատներ, փրկարար ծառայություն, ամբողջը ոտի է հանում, որ միտեղ է գնում։ Այդտեղի ամբողջ պետական ստրուկտուրայի աշխատողներին ոտի է հանում։ Ազգային ժողովում ինչ է գալիս, նստում է այնտեղ 25 ախրանիկ է հետը, թիկնապա է հետը դահլիճն ես։ Դուք տեսնում եք ինչ անձնակազմով աներս մտնում։ Սա վախերի մասին է խոսում, իր վախերի մասին, դիպուկահարներ ամենուր եւ այն ժամանակ, որ ասում է ժողովրդից խեք վախենում, ինչի չեք բանանում, կարմիր լույսի տակ կանգնում, հա, տեսել եք իր շարասյունի երկարությունը, երբ որ միտեղով անցնում է, ամբողջ քաղաքը պարալիզացվում է, թե ինչա մի հատ ազգակործան պատուհաս պետք է տեղով անցնի։ Եվ Սարդարապատն պատահական չի էլի, Սաղաթելի գյուղի ժողովուրդը բանը չեն կարողանում իրանց գործերով, թե ինչա մարդամեկը տեսեք եկել է ու ինչ հարգանքի տուրք է մատուցում, սա հարգանքի տուրքի հետ կապված որևէ մի աղերս չունի, նորից եմ կրկնում։ Ինքն էլ պարզ է, վախեցած, վախեր, նորից էլի վախեր։ Ու ժողովրդին անհանգստություն պատճառել, դժվարություն պատճառել, այսինքն դուք նորից եմ կրկնում էլի, սա խայտարակ մի իրավիճակ է, որ մեր ազգը պետք է այս իրավիճակից դուրս գա։ Հասկանա ի վերջո ում հետ գործ ունի։ Ինքը վախենում է հայ մարդուց, Այդ ստից որ ցույց են տալի, մեկ եկավ իրան ողջունեց, բարևեց, հետո հատուկ սարքած, բեմադրված օպերացիա է։ Մարդիկ են գտնում, դա մենք ունենք այդ տեղեկությունները, գալիս են իբր թե շնորհակալություն հայտնել Նիկոլ Փաշինյանին, բայց ի վերջո դրանք հատուկ ծառայությունների աշխատակիցներ են։ Իմիջիայլոց Արցախի կորստից հետո էլ հատուկ պատրաստել էին Արցախի բարբարով մեր հայրենակիցների, որոնք որ պետք է գան շնորհակալություն հայտնեն եւ ցույց տան, որ տեսեք արցախցիներն էլ են իրաց։ Թող այդ արդյունքներին չհավատան եւ հասկանան, որ ինքը այլևս այս ժողովրդի համար ընդունելի կերպար չի։